Էդմոն Մարուկյան Պարոն Դավթյան, ես ուրիշ հարցեր էի պատրաստել, բայց Ալեն Սիմոնյանի հարցին ի պատասխան դուք շատ հետաքրքիր բան ասեցիք։ Իրականում որքան դուք պատասխանում եք մեր հարցերին, դուք ավելի եք բարդացնում ձեր առանցային բարդ վիճակը։ Հարցին ի պատասխան ասում եք փաստորեն, այն պաշտոնյաներն են մեղավոր, որոնք այսօր չկան, որոնց պատճառով անձինք քաղաքական հետապնդման են ենթարկվել ձեր կողմից։ Այսինքն ասում եք, այդ պաշտոնյաները այսօր չկան, դա մարդը իրավիճակը փոխվել է, մարդկանց կանք բաց թողանք։ Այսինքն այս պաշտոնյաներն էին մեղավոր, էլի որ այդ մարդկանց քրեական հետապնդման է ենթարկվում, եթե նրանք չլինեն, չլինի նաև քրեական հետապնդում։ Այս մեկ, մյուսը, անցած պետաիրավական հանձնաժողովի նիստին դուք ասացիք դեռ ժամանակ կա, բան, ես ուզում եմ տեղեկություն ստանալ, հաս բերողի գործով ինչ ունենք, ով է դատվելու այդ գործով, ով է պատասխանատվության ենթարկվելու, ՊՊՑ գնդից սկսած մինչև այսօր լրագրողների նկատմամբ տեղի ունեցած բազմաթիվ բռնությունների գործերով, քանի մարդ է քրեական հետապնդման ենթարկվել, ընդ որում խնդրում եմ ոստիկանության աշխատողների, երբ որ նախին անգամ ասեցիք, նախորդ անգամ, նաև քաղաքացիական անձանց մասին խոսքը գնում, ովքեր ծպտված ինչ-որ ծառայողներ էին և բռնություններ էին կիրառում լրագրողների նկատմամբ, և ձեր օրոք զանգվածաբար կարճվել են այդ քրեական գործերը, բողոքներ եղել են, անընդհատ այդ գործերը կարճվել են։ Եվ վերջինը, էլի նախորդ հարցու պատասխանի ժամանակ դուք ասացիք, որ քաղաքական էլեմենտի պատճառով ՀԿ փոխնախագահի միջնորդությամբ դուք հետ եք վերցրել մեր գործընկերների նկատմամբ ձեր կողմից իրականացված միջնորդությունը ազգային ժողովից։ Սա խոսում է այն մասին, որ դուք ըստ էության քաղաքական հետապնդում եք իրականացրել և քաղաքական նկատառումներով էլ հետապնդումը դադարեցրել եք։ Հիմա սա ըստ էության շատ լուրջ, դուք ինքներդ ձեզ մեղադրել եք քաղաքական հետապնդում իրականացնելու մեջ։ Հիմա ո՞նց անենք, ի՞նչ ալինելու ձեր վիճակը և ինչպես ենք շարունակելու աշխատել ձեր հետ։ Մենք շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն թույլ տվեք ին վիճակի բարդության կամ պարզության վերաբերյալ դուք հետևություններ չանեք, պարոն Մարուկյան, մեկ սա, բացի դրանից, եթե դուք այդ հետևություններն առավել ևս անելու եք, այն ձևով ինչ որ հարցերը համապատասխան ելակետերը նենգափոխելով եք ներկայացնելու, պարզ է, որ դա կարծում եմ օբյեկտիվ դիտորդի մոտ ոչ մի պարագայում չի կարող օբյեկտիվ արձագանք ստանալ, որովհետև այդ աստիճան իմ խոսքը նենգափոխել, որ ես ասեցի այն պաշտոնյաներն էին մեղավոր, որ նրանք ենթարկվեցին քաղաքական հետապնդման, միաց ձեզ ես խնդրում եմ ընկերաբար, հետո հետ տվեք ձեր հարցը և իմ տված պատասխանը միաթ համադրեք, կա իրար հետ։ Իմ պարզաբանածը շատ պարզ էր և այո, շատ անկեղծ էր։ Ես ասում եմ, մարդիկ իրականացնում են գործողություններ, կոչեր են հնչեցնում, մատնանշելով կոնկրետ պաշտոնատար անձի։ Սա չի նշանակում, որ այդ մարդիկ հետապնդման են ենթարկվել, սա նշանակում է, այդ մարդիկ կատարել են հանցագործություն։ Այսօր էլ այդ մարդիկ այդ նույն կոչերը հնչեցնեն, այդ նույն գործողությունները կատարեն, դա այսօր էլ քրեական օրենքով նախատեսված հանցագործություն է։ Ես ասում եմ, իրադրության փոփոխությունը անձանց վտանգավորության, որով պայմանավորված կարող է նրանց խափանում միջոցի մյուս հարցերը քննարկվեն, այս իրադրությունների պայմաններում նվազելու շանսեր ունի կամ նվազելու հավանականություն ունի։ Բայց կոնկրետ անձի և կոնկրետ գործողության մասով մենք անհատական քննարկում պետք է ունենանք։ Հանրությունը պետք է երաշխիք ունենա, որ այն անձով դատական նիստերի դալիճում դեռևս սպառնում է դինիստի մասնակիցներին կամ մյուսներին, որ երբ որ փոխվի էս անձի խափանման միջոցը իմ ասած իրադրության նաև փոփոխության արդյունքում, մենք դրսում չենք ունենա այդ նույն անարքի իրացումը։ Սա շատ պարզ իրավական, նորից եմ ասում, քրեադատավարական օրենքով նախատեսված իրադրության փոփոխության ինստիտուտն է։ Սա ես մեջ բերեցի զուտները համար, որպեսի օրենսդրական մեկնաբանությունը սրատեսնեմ։ Եվ ես նախորդ անգամ էլ մեր քննարկման ժամանակ ասեցի, մենք չենք կարող հաշվի չնստել այնպիսի իրավիճակների հետ, որոնք բերելու են այդ թվում նաև իրավական կարգավորում ստացած հարաբերությունների այլ լուծումների։